Իհարկե, այս այցը անմիջական շփումները լավ հնարավորություն են տալիս նաև քննարկելու զգայուն հարցերը, որոնք հուզում են մեր հասարակություններին, եւ այս տեսանկյունից կարեւոր է, օրինակ, միգրացիոն ոլորտում նկատելի փոփոխությունները, դրանց քննարկումը, պետք է, կարծում եմ, ջանքեր գործադրենք, որ այդ փոփոխությունը բացասական անդրադարձ չունենա մեր քաղաքացիների գործունեության, մեր բարեկամական կապերի վրա։ Անդրադարձ են կատարել նաև մեդիա ոլորտին առնչվող հարցերի, մասնավորապես առաջացող խնդիրների պարբերական և ժամանակին հասցեագրման, փոխըմբռնման ապահովման ուղղությամբ լրացուցիչ ջանքեր գործադրելու և թերևս ես կավելացնեի այդ ջանքերի միջոցով անհարկի միակողմանի գնահատականներից, միջամտություններից զերծ մնալու կարևորությունը։ Հումանիտար համագործակցության ոլորտը ևս բացառություն չի եղել այսօրվա քննարկումների առումով։ Երկուստեք կարևորել ենք Հայաստանի և Ռուսաստանի փոխգործակցության հետագա զարգացումը և անդրադարձել ենք այս տարվա վերջին Ռուսաստանում նախատեսվող Հայաստանի մշակույթի օրերի անցկացմանը։